Ողջույն։ Այդ ես եմ, քո տունը, այն տունը, որտեղ ապրել ու ապրելու ես։ Բարի վերադարձ։ Ես հիշում եմ իմ ու քո համատեղ կյանքի կարևորագույն պահերը։ Հիշում եմ քո առաջին քայլերը մեծ պորտում։ Նպատակիդ հասնելու համար պատրաստ էիր փշրել ցանկացած արգելք։ Վստահ եմ, որ ցանկությունդ մեծ է, և մեր հարաբերությունները նորոգելու համար սպասում ես հարմար պահի, բայց պետք չէ սպասել, որովհետև հիմա է իդեալական պահը։ Իդեալական ավանդույթները շարունակվում են։ Օգտվեք իդեալ համակարգի 2+1 ակցիայից և ձեռք բերեք սալիկների ողջ տեսականին 3 քառակուսի մետրը 2-ի գնով։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։